Doğru can bağır edeceksin. Ulan mi kanıyor araç? İşko kahkan uşi rekavara. Hayt araç svor. Hayastanın vochun çatsoğneri tive. Şat aveli şat ek han kaylar pat kirasnel. Yer ki naşar nakum erpandel. Vor Hayastan'ı yevir rekavaras karavarutsunu şarnakum e şarjvel xağutyan orakarkov. Miajamanak aselov vor voleve meke yerashkhik chuni vor ais orakarkov şarjvelu paragayum paperazm chi linde. Inchu em yes a hishesnum? Meku kes tari het paterazmyan vogh zamanakahatvatsum paterazmits heto nakhntrakan zamanakahatvatsum entrutsunerits heto ais ishkhanutsune Շառնակում էր մեզ, մեր հասարակությանը խափել, որ ինքը մեր ժողովրդին տանում է խաղաղության, այլ ոչ թե պատերազմի ճանապարով։ Իսկ այսօր մեզ բոլորիս բացահայտ ասում է. Գիտեք, ես ձեզ խոստացել եմ խաղաղություն, բայց որևէ մեկը երաշխիք չունի, որ պատերազմ կլինի։ Ավելին նրա ողջ հռետորաբանությունը ուղղված է նրան, որ գիտեք, մեր թշնամիները շատ են, մեզ ոչնչացնողները շատ են, և մենք որևէ երաշխիք չունենք, որ խաղաղությունը կպահպանվի։ Ես ինչ եմ սրա մասին խոսում։ Ես խոսում եմ, որովհետև երբ մենք հետ պատերազմյան ժամանակահատվածում, ես, բազմաթիվ ռազմական գործիչներ, ոլորտային մասնագետներ, խոսում ենք բանակի վերականգնման մասին, խոսում ենք բանակի մարտունակության մասին, այս իշխանությունը իր ողջ ռեսուրսը դրած փորձում էր մեզ բոլորիս համոզել, որ գիտեք, ընդդիմությունը երկիրը տանում է պատերազմի, մեր տղերքին տանում է նոր արկածախնդրության։ Մեր նպատակը, որ այսօր ևս մենք մնդում ենք, հետևյալն է. Մեր երկրում խաղաղության օրակարգ կարող ենք բերել միայն այն ժամանակ, երբ մեր երկիրը ունենա հզոր, ուժեղ, ամուր, անվտանգության համակարգ։ Մեր պաշտպանվածությունը կարող ենք մեծացնել, պատերազմը կանխել, կամ ժամանակին դադարեցնել, եթե նույնիսկ դա տեղ ունենա, միայն այն ժամանակ, երբ մեր երկիրը ունենա ուժեղ, մարդունակ բանակ։ Այս իշխանության հեռացումից հետո մեր առաջնային խնդիրներից մեկը դառնալու է մեր բանակի մարտունակության, մեր բանակի երբեմնի հեղինակության բարձացումը, որովհետև մենք մեզ փրկելու այստեղ հեռուստալսարանի առաջ առհասարակ տարբեր աշխարհի տարբեր անկյուններում ապրող մեր հայրենակիցների ֆիզիկական անվտանգությունը, հայի այս տարածաշրջանում գոյությունը պահպանելու առանցքային միջոց տեսնում ենք մարտունակ բանակի գոյությունը։ Ես ինչ եմ նաև սա ասում, երեկ Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնողը Ռուսաստանի նախագահի հետ հանդիպման ժամանակ ասում է, դու 44-օրյա պատերազմի ժամանակ, հոկտեմբերի 19-ին ասում է, կարող էիք պատերազմը կանգնեցնել, բայց հետո շարունակում է, ասում է, դե ոչինչ, նոյեմբերին կանգնեցրեցինք, կարևորը պատերազմը կանգնեց, գիտեք, այս մարդկանց համար մարդու կյանքը որևէ արժեք չունի։ Պատկերացրեք իրավիճակ, եթե մենք պատերազմը կանգնացնեինք հոկտեմբերի 19-ին։ Մենք այս դեպքում նվազագույնը կունենայինք 2000-2500 չափով քիչ զոհեր։ Այսինքն այն, որ 2000-2500 հոգի ավել մարդ է զոհվել, այս իշխանության համար որևէ նշանակություն չունի։ Իհարկե սա իմ համար զարմանալի չէ, որտև նույն Նիկոլ Փաշինյանը ևս նշում էր, որ կարող էր այս գործընթացը նույն ելք ունենար, կարող էին մարդիկ չզոհվել, բայց դա իրանց համար նշանակություն չուներ, իրեն գնացին արկածախնդրության, ինչի արդյունքում մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի հսկայական հատված, որի պարագայում մենք կորցրեցինք մեր ոսկի տղերքին, կորցեցինք մարդկանց, ովքեր մեր ապագան էին, ովքեր մեր զարգացման հիմքում էին, ովքեր մեր ամեն ինչն էին,
բայց այս իշխանության համար նրանք ցավոք որևէ արժեք չունեն։ Հիմա այս պարագայում ես հետևյալին կանդրադառնամ։ Ես արդեն 1.5 ամսից ավել է եւ այս բեմում եւ պանելային քննարկումների ժամանակ եւ իրականում սրանից առաջ եւս բազմաթիվ առիթներով խոսել եմ զինված ուժերի զարգացման եւ վերականգնման մասին։ Այսօր դրանցից մի քանի ուղղություններին եւս կանդրադառնամ, որովհետեւ կարճ ելույթների ընթացքում դա ուղղակի հնարավոր չէ։ Ես ուզում եմ անպայման նշել, որ Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների հիմքում պետք է լինի հանրային կոնսենսուսը։ Միջև մեր հանրության ներսում այդ սևերի սպիտակների թշնամիների ու մնացածների հարցերը չլուծենք, նորմալ մարտունակ բանակ չենք կառուցելու։ Մենք չենք առաջնորդվելու այն սկզբունքներով, որով առաջնորդվում է այս իշխանությունը, եւ բոլոր նշանակումների հիմքում քաղաքական կուսակցական ֆունկցիոներների եւ սեփական քաղաքական թիմին հավատարմության երդումներն են։ Հայաստանում պաշտպանության նախարարը պետք է լինի մարդ, ով աշխատում է բոլոր խմբերի հետ, որովհետեւ բանակը շոշափում է բոլորիս։ Եվ պատահական չէ, որ իմ նաև առանցքային մոտեցումներից մեկը, հաջորդը դա նաև ազգբանակ հայեցակարգի առաջքաշումն է։ Մենք չունենք այլ տարբերակ, քան մեր երկրում առաջնորդվել ամեն ինչ հանուն բանակի, ամեն ինչ հանուն մեր պաշտպանության, ամեն ինչ հանուն մեր անվտանգության սկզբունքով։ Մեր բոլորիս ամեն օրը մեր բոլորի շնչառությունը պետք է սկսվի, բացվի մեր բանակով։ Ժողովուրդ ջան, առանց մարտունակ բանակի հավատացեք, Հայաստանը որևէ ապագա չի կարող ունենալ։ Երրորդը, պետք է անպայման նշել, որ այսօր առանցքային խնդիրը զինված ուժերը վերադարձնել իր բնականոն հունի։ Զինվորականները, գործող, պաշտոնաթող, մասնագետները շատ լավ կհասկանան ինչ եմ ասում։ 2018 թվականից աստիճանաբար մեր զինված ուժերը դուրս են եկել ռելսերից։ Կարգապահական, մարտունակության, պատրաստության հետ կապված ցանկացած խնդիր, այն ինչ որ առօրյայում մենք տեսնում ենք, բոլոր այն միջադեպերը, որի ականատես ենք դառնում, սկսի վիրավորվան, մահվան ելքով վերջացրած մեր տարածքների ադրբեջանական օկուպացիայի, դրա արդյունքը այն է, որ մեր զինված ուժերը իրենց բնականոն հունով չեն ընթանում։ Մարտունակության, մարտական պատրաստության հետ կապված ցիկլը անհրաժեշտ ձևով չի իրականանում։ Մենք անշուշտ սա վերադարձնելու ենք իր բնականոն հուն։ Հաջորդը, զինված ուժերի բարեփոխումների հիմքում մարտն է, զինծառայողը այս դեպքում։ Դա ենթադրում է մի կողմից մեր զինծառայողների պատրաստության բարձր մակարդակ, ռազմական գիտելիքներ, կրթություն, մյուս կողմից մեր զինծառայողների եւ նրանց ընտանիքների բարեկեցության բարձրացում։ Հայաստանում զինծառայողը եւ նրա ընտանիքը պետք է ապրեն միջին վիճակական հայաստանցուց բարձր կենսամակարդակով։ Ժողովուրդ, մեր պարագայում մենք այլ ընտրանք չունենք։ Ցանկացած լարված իրադրության ժամանակ, աստված մի արածե, պատերազմական գործողության ժամանակ ամբողջ բեռը ընկած է մեր բանակի, մեր անվտանգությունը համակարգող եւ ամբողջացնող ծառայողների ուսերին։ Եվ մենք այդ մարդկանց կյանքը պատրաստությունից միջև ընտանիքի բարեկեցում պետք է միջևերջ ապահովենք։ Տեսեք, մեր երկրում ամրագրված է, որ յուրաքանչյուր քաղաքացու պարտականությունն է մասնակցել երկրի պաշտպանությանը։ Սա պետք է լինի գիտակցված։ Սա ԴՀԿ-ի տուգանք չէ, սա տուժ չէ, որը մարդը պարտավորված ձևով ստիպած կատարում է։ Բանակում ծառայությունը պետք է լինի գիտակցված։ Մեր բանակի ոգին, կամքը վերականգնելու ենք։ Առանց գիտակցված մոտեցման դա վերականգնելու հնարավորություն չկա։ Հաջորդ կարևոր մոտեցումը, մեր բանակի վերականգնման հիմնական սկզբունքներից մեկը պետք է լինի սահմանափակ միջոցներով առավելագույն խնդիր լուծող զինված ուժերի ստեղծումը։
Մեր նման երկրների պարագայում եկեք անկեղծ խոսենք։ Սահմանափակ ռեսուրսներ, մարդկային, ֆինանսական, հումքային, մնացած բոլոր առումներով մենք պետք է կարողանանք մեր ունեցածը արդյունավետ օգտագործել։ Առանց մեր ունեցած ռեսուրսների էֆեկտիվ օգտագործման մենք որևէ պարագայում ոչ պետություն կայացնենք, ոչ էլ զինված ուժեր կստեղծենք։ Բայց ես ձեզ հավաստիացնում եմ, նույնիսկ այս իրավիճակում, նույնիսկ այս ցավագին խնդիրների եւ ճգնաժամի պայմաններում, ես ձեզ հավաստիացնում եմ, այս իշխանությունների հերազման պարագայում զինված ուժերի վերականգնման, մոդեռնիզացման, մարտունակության համապատասխան մակարդակի բնա իրավիճակի բերելու հնարավորություն մենք ունենք։ Եվ այս պարագայում կա մեկ շատ կարևոր սկզբունք։ Այս իշխանությունը պետք է հեռանա, որովհետև առանց այս իշխանության հեռացման ոլևէ ռեֆորմ, ոլևէ խնդիր մեր երկրում չի լուծվելու։ Եվ ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, շնորհակալություն։